Այս գիշերվա ընթացքում հրադադարի էական խախտումներ չեն արձանագրվել։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ ժամը 8:30-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Մայիսի 11-ին էր լարվել դրությունը սոտքի ուղղությամբ եւ ադրբեջանական սադրանքի հետևանքով վիրավորում էր ստացել 4 զինծառայող, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Վերջիններս գտնվում են հոսպիտալի բուժանձնակազմի հսկողության տակ։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ մայիսի 12-ին ժամը 10-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերը սոտքի ուղղությամբ խախտել են հրադադարը կիրառելով անօթաչու թռչող սարք։ Վիրավորում են ստացել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 2 զինծառայող։ Զինծառայողներից մեկի վիճակը գնահատվում է բավարար, մյուսինը ծանր։ Ժամը 10:30-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։